Գիտեք ինչ ինձ զարմացրեց անցած շաբաթ։ Մի պացիենտ է գալիս, գանգատվում է մշտական հոգնածությունից, քաշի ավելացումից, հոդերի հետ կապված խնդիրներից։ Հարցնում եմ սննդակարգի մասին։ Նա հպարտորեն պատասխանում է. Անահիտ Վարդանովնա, ես հրաժարվել եմ հացից ամբողջությամբ, արդեն 3 ամիս է։ Իսկ 5 րոպե անց պարզվում է, որ սովորական հացի փոխարեն նա ուտում է չորահացեր, խլեպցիներ, օրական 20 հատ, եւ անկեղծորեն չի հասկանում, թե որն է խնդիրը։ Իմ ալիքի ամենաառաջին բաժանորդը տվել էր նույն հարցը, եւ ես նրան դրա համար շնորհակալ եմ։ Այսօր մենք ձեզ հետ մեկ ընդմիշտ կպարզենք, թե որ հացն է իրականում վնասում մեր օրգանիզմին 40-ից հետո, իսկ որն օդի պես անհրաժեշտ է։ Եվ ես խոստանում եմ, 15 րոպե անց դուք հացի մասին կիմանաք ավելին, քան սովորական պոլիկլինիկաների բժիշկների 90%-ը։ Իսկ վերջում ես կպատմեմ հացի մի տեսակի մասին, որն իմ գործընկերներն անվանում են լուռ մարդասպան, եւ այն հաստատ կա ձեր սառնարանում հենց հիմա։ Իմ անունը Անահիտ Սարգսյան է, ես պրակտիկ բժիշկ եմ արդեն 25 տարի։ Եթե դիտեք մինչև վերջ, կիմանաք, թե ինչու էին մեր տատիկները ամեն օր սպիտակ հաց ուտում եւ ապրում մինչև 90 տարեկան, իսկ մենք վախենում ենք յուրաքանչյուր կտորից։ Եկեք սկսենք նրանից, որ իմ աշխատասենյակում կախված է մի պաստառ եւ դրա վրա գրված է. հացը թշնամի չէ, թշնամին տգիտությունն է, որովհետեւ 25 տարվա պրակտիկայի ընթացքում ես տեսել եմ 2 ծայրահեղություն։ Առաջինները նրանք են, ովքեր կիլոգրամներով ուտում են սպիտակ բատոններ եւ անկեղծորեն չեն հասկանում, թե որտեղից է առաջացել երկրորդ տիպի դիաբետը։ Երկրորդները խուճապի մեջ են ընկնում մեկ բուլկուց եւ հետո տարապում են B խմբի վիտամինների պակասից։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Երբ ես նոր էի սկսում աշխատել 98 թվականին, մեզ մոտ գալիս էին տատիկներ։ Նրանք 70-80 տարեկան էին, ամբողջ կյանքում կերել էին սովորական հաց, որը թխում էին հացի գործարաններում, եւ նրանց մոտ չկար դիաբետի, ճարպակալման, նյութափոխանակության խանգարումների այնպիսի համաճարակ, ինչպիսին հիմա է։ Ինչու՞։ Որովհետեւ այն հացը եւ այս հացը երկու մեծ տարբերություններ են։ Եկեք նախ ես բացատրեմ, թե ինչ է կատարվում ձեր մարմնի հետ, երբ դուք ուտում եք 1 կտոր հաց։ Պատկերացրեք, դուք կծում եք թարմ բատոնը եւ արդեն բերանում սկսվում է հրաշքը։ Ամիլազ ֆերմենտը տրոհում է օստալը պարզ շաքարների։ Այնուհետև այդ շաքարները հայտնվում են արյան մեջ, եւ ահա այստեղ սկսվում է ամենակարևորը։ Եթե հացը սպիտակ է, պատրաստված բարձր տեսակի ալյուրից, շաքարը արյան մեջ հրթիռի պես վեր է սլանում։ Ենթաստամոքսային գեղձը խուճապի մեջ արտազատում է ինսուլինի հսկայական չափաբաժին։ Շաքարը կտրուկ ընկնում է, եւ 1 ժամ անց դուք նորից սոված եք։ Ծանոթ է։ Սա կոչվում է ածխաջրային ճոճանղնակներ, եւ 40 տարեկանից հետո մեր օրգանիզմն այդ ճոճանղնակներին բոլորովին այլ կերպ է արձագանքում, քան երիտասարդ տարիքում։ Բայց կա մի նրբություն, որը քչերը գիտեն։ Շաքարի ներծծման արագությունը կախված է ոչ միայն ալյուրի տեսակից, այն կախված է հացի ջերմաստիճանից, նրանից, թե ինչի հետ եք այն ուտում, եւ նույնիսկ նրանից, թե որքան երկար եք այն ծամել։ Ահա իրական օրինակ իմ պրակտիկայից։ Պացիենտ Միքայել Պետրոսյանը, 62 տարեկան, 2-րդ տիպի դիաբետ, ասում է. Բժիշկ, ես չեմ հասկանում, ամբողջահատիկ հաց եմ ուտում, բայց շաքարը ստատանվում է։ Սկսում ենք պարզել։ Պարզվում է, որ նա այդ հացն ուտում է տաք վիճակում, ուղիղ տոստերից, մուրաբայով, միանգամից կուլ տալով, գրեթե չծամելով։ Այսինքն անում է ամեն ինչ, որպեսզի նույնիսկ օգտակար հացը վերածվի վնասակարի։ Իսկ հիմա ուշադրություն։ Հիմա ես կասեմ մի բան, որը կփոխի հացի մասին ձեր պատկերացումը։ Պատրաստ եք։ Բարձր տեսակի ալյուրից պատրաստված սպիտակ հացը արյան շաքարի վրա ունեցած ազդեցությամբ ավելի վտանգավոր է, քան մաքուր ռաֆինացված շաքարավազը։ Սպիտակ հացի գլիկեմիկ ինդեքսը 75 միավոր է, շաքարինը 65։ Այսինքն, երբ դուք ուտում եք փափուկ սպիտակ բատոն, ձեր ենթաստամոքսային գեղձն աշխատում է գերբեռնվածության ռեժիմով։ Բայց սպասեք, մի շտապեք ամբողջ սպիտակ հացը միանգամից քննադատել։ Եկեք խորանանք։ Տեսնում եք, խնդիրը բուն ցորենի մեջ չէ։ Խնդիրն այն է, թե ինչ են արել դրա հետ։ Ժամանակակից բարձր տեսակի ալյուրը փաստացի մաքուր օստլա է։ Հատիկից հեռացրել են թեփը, այնտեղ էր բջջանյութը, հեռացրել են սաղմը, այնտեղ էին B խմբի վիտամինները,
վիտամին Ե-ն, մագնեզիումը, ցինկը։ Թողել են միայն սպիտակ միջուկը, մաքուր էներգիա առանց բալաստի։ Խորհրդային ժամանակներում, հիշում եք, կար երկրորդ տեսակի հաց, մի քիչ մոխրագույն, մի փոքր կոպիտ։ Ահա այն մի քանի անգամ ավելի օգտակար էր, քան ժամանակակից սպիտակը, որովհետև նրա մեջ մնում էին հատիկի թաղանթի մասնիկները, այն նույն բջջանյութը, որը դանդաղեցնում է շաքարի ներծծումը։ Իսկ հիմա ինչ ենք տեսնում դարակներին։ Ձյունաջերմակ բատոններ, որոնք շաբաթներով չեն չորանում։ Գիտեք ինչու։ Այնտեղ ավելացնում են էմուլգատորներ, բարելավիչներ, պահպանիչներ, կոնսերվանտներ։ Ես չեմ ասում, որ դա թույն է։ Ոչ, ամեն ինչ թույլատրված է սանիտարական նորմերով, բայց մեր օրգանիզմը, հատկապես 40-ից հետո, նման քիմիայի վերաբերվում է զգուշությամբ։ Ահա ձեզ ստուգաթերթիկ։ Հիշեք, որ սպիտակ հացն է հաստատ վնասակար։ Առաջին, եթե փաթեթավորման վրա գրված է բարձր տեսակի ալյուր եւ ալյուրի մասին ուրիշ ոչինչ ասված չէ, դա կարմիր դրոշակ է։ Երկրորդ, եթե բաղադրության մեջ կա 5-ից ավելի բաղադրիչ եւ դրանց մեջ կան բառեր, որոնք դուք չեք կարողանում արտասանել, սա նույնպես կարմիր դրոշակ է։ Երրորդ, եթե հացը մնում է փափուկ 1 շաբաթ, ակնհայտ է, որ այնտեղ միայն ալյուր եւ ջուր չէ։ Հիմա եկեք խոսենք ամբողջահատիկ հացի մասին։ Ահա որտեղ է սկսվում իսկական խառնաշփոթը։ Ինձ մոտ է գալիս պացիենտ Գայանե Հովանիսյանը, 68 տարեկան, ասում է. «Անցել եմ ամբողջահատիկի, ինչպես խորհուրդ էիք տալիս, բայց ստամոքսս ցավում է, սարսափելի փոքվածություն կա»։ Նայում եմ, նա գնել է ամբողջահատիկ գրառմամբ հաց սովորական սուպերմարկետից։ Կարդում եմ բաղադրությունը։ Առաջին բաղադրիչ բարձր տեսակի ալյուր եւ միայն հետո ամբողջահատիկ ալյուր 5%։ Սա մարքեթինգ է, ոչ թե օգուտ։ Իսկական ամբողջահատիկ հացը այն է, երբ բաղադրության մեջ կա միայն ամբողջահատիկ ալյուր, կամ երբ նշված է ալյուր ամբողջական աղացած հատիկից։ Այդպիսի հացը պինդ է, ծանր, արագ է չորանում։ Փոխարեն նրա գլիկեմիկ ինդեքսը մոտ 45 միավոր է։ Այսինքն, երբ դուք ուտում եք փափուկ սպիտակ բատոն, ձեր ենթաստամոքսային գեղձն աշխատում է գերբեռնվածության ռեժիմով։ Բայց սպասեք, մի շտապեք ամբողջ սպիտակ հացը միանգամից քննադատել։ Եկեք խորանանք։ Տեսնում եք, խնդիրը բուն ցորենի մեջ չէ։ Խնդիրն այն է, թե ինչ են արել դրա հետ։ Ժամանակակից բարձր տեսակի ալյուրը փաստացին մաքուր օստլա է։ Հատիկից հեռացրել են թեփը, այնտեղ էր բջջանյութը, հեռացրել են սաղմը, այնտեղ էին B խմբի վիտամինները, վիտամին Ե-ն, մագնեզիումը, ցինկը։ Թողել են միայն սպիտակ միջուկը, մաքուր էներգիա առանց բալաստի։ Խորհրդային ժամանակներում, հիշում եք, կար երկրորդ տեսակի հաց, մի քիչ մոխրագույն, մի փոքր կոպիտ։ Ահա այն մի քանի անգամ ավելի օգտակար էր, քան ժամանակակից սպիտակը, որովհետև նրա մեջ մնում էին հատիկի թաղանթի մասնիկները, այն նույն բջջանյութը, որը դանդաղեցնում է շաքարի ներծծումը։ Իսկ հիմա ինչ ենք տեսնում դարակներին։ Ձյունաճերմակ բատոններ, որոնք շաբաթներով չեն չորանում։ Գիտեք ինչու։ Այնտեղ ավելացնում են էմուլգատորներ, բարելավիչներ, պահպանիչներ։ Բայց կա մի խնդիր։ Եթե դուք ամբողջ կյանքում կերել եք սպիտակ հաց, իսկ հետո կտրուկ անցել եք ամբողջահատիկի, աղիքները կարող են ըմբոստանալ։ Որովհետև բջջանյութը կոպիտ մանրաթել է։ Աղիքներին ժամանակ է պետք հարմարվելու համար։ Այդ պատճառով անցումը պետք է լինի աստիճանական։ Մեկ շաբաթ ուտում եք խառնուրդ, կեսը սպիտակ, կեսը ամբողջահատիկ։ Հետո 2 շաբաթ, 1/3 սպիտակ, 2/3 ամբողջահատիկ։ Եվ միայն հետո ամբողջությամբ անցնում եք։ Իսկ հիմա ես ձեզ կպատմեմ տարեկանի աշորայի հացի մասին։ Ահա որտեղ է թաքնված իսկական մոգությունը 40-ից բարձր մարդկանց համար։ Գիտեք, թե ինչու Սկանդինավիայում, Գերմանիայում կան այդքան շատ երկարակյացներ։ Պատճառներից մեկն այն է, որ նրանք ուտում են շատ տարեկանի հաց, իսկական, մուգ, թթվաշ։ Տարեկանի ալյուրի մեջ 3 անգամ ավելի շատ բջջանյութ կա, քան ցորենինի մեջ։ Այնտեղ կան լիգնաններ։ Դրանք բուսական միացություններ են, որոնք նվազեցնում են աղիների քաղցկեղի եւ կանանց մոտ կրծքագեղձի քաղցկեղի ռիսկը։ Բայց ամենակարևորը տարեկանի հացի մեջ հատուկ բջջանյութն է, որն աշխատում է որպես պրեբիոտիկ։ Այսինքն այն կերակրում է ձեր աղիների օգտակար բակտերիաներին, իսկ առողջ աղիները ամուր իմունիտետ են, լաց տրամադրություն, նույնիսկ առողջ մաշկ։ Ճիշտ է, այստեղ էլ կան ստորջրյա քարեր։ Շատ մարդիկ չեն հանդուրժում իսկական տարեկանի հացը, այն թթու է, ծանր։ Ոմանց մոտ այրոց է սկսվում, ոմանց մոտ փքվածություն։
Դա նորմալ է։ Տարեկանը սիրողական մթերք է։ Եթե չի համապատասխանում, մի տանջեք ձեզ։ Եվ եւս մեկ պահ։ Դարակներին աչաղ դրված է տարեկանի հաց, որն իրականում ցորենի է, տարեկանի ալյուրի եւ գույնի համար ածիկի հավելմամբ։ Նայեք բաղադրությունը։ Եթե առաջին բաղադրիչը ցորենի ալյուրն է, դա տարեկանի հաց չէ։ Հիմա եկեք ես ցրեմ մի քանի առասպելներ, որոնք լսում եմ ամեն օր։ Միֆ առաջին. հացը պետք է ամբողջությամբ բացառել նիհարելու համար։ Սուտ է։ Ես տեսել եմ հարյուրավոր պացիենտների, ովքեր հրաժարվել են հացից եւ չեն նիհարել ոչ մի գրամ, որովհետեւ սկսել են ուտել ավելի շատ այլ ածխաջրեր՝ շիրաներ, մակարանեղեն, քաղցրավենիք կամ ընդհանրապես 1 ամիս անց պոկվել են եւ կուշտ կերել։ Խնդիրը հացի մեջ չէ, խնդիրը քանակի եւ որակի մեջ է։ Միֆ երկրորդ. անխմորեչ հացն ավելի օգտակար է։ Սա ամենազվարճալի առասպելն է, ընկերներ։ Անխմորեչ հաց գոյություն չունի։ Ցանկացած հաց բարձրանում է խմորման հաշվին։ Կամ խմոր են ավելացրել, կամ օգտագործում են թթխմոր, որտեղ ապրում են վայրի խմորներ եւ բակտերիաներ։ Տարբերությունը միայն նրանում է, որ թթխմորով հացն ավելի երկար է խմորվում, այնտեղ ավելի շատ են օգտակար թթուները, ավելի ցածր է գլիկեմիկ ինդեքսը, բայց դա նրա համար չէ, որ այնտեղ խմորեց չկա, դրանք այնտեղ կան, ուղղակի ուրիշ են։ Միֆ երրորդ. չոր հացերն ավելի օգտակար են հացից։ Իսկ այսա կախված է չոր հացերից։ Խրտ-խրտ բրնձե եւ եգիպտական ցորենի չոր հացերը, դրանց գլիկեմիկ ինդեքսը մոտ 80 է, ավելի բարձր, քան սպիտակ հացինը, որովհետև հատիկը ճնշման տակ պայթեցրել են, ամբողջ կառուցվածքը քանդվել է։ Իսկ ահա հնդկաձավերից, ծլեցված հատկերից պատրաստված ամբողջահատիկ չոր հացերը, այո, դրանք օգտակար են սովորական հացից, բայց դրանք պետք է ճամել խոտի պես, յուրաքանչյուր կտոր 3 րոպե։ Միֆ 4. Երեկոյան ժամը 6-ից հետո հաց ուտել չի կարելի։ Ընկերներ, օրգանիզմում չկան ժամացույցներ, որոնք երեկոյան ժամը 6-ին փոխարկվում են ամեն ինչ ճարպի վերածելու ռեժիմի։ Կարևոր է օրվա ընթացքում կալորիաների ընդհանուր քանակը եւ ժամանակահատվածը սննդի վերջին ընդունման ու քնի միջև։ Եթե դուք ընտրում եք երեկոյան ժամը 8-ին, ուտելով ամբողջահատիկ հաց բանջարեղենով եւ 1 կտոր ձկով, դա 1000 անգամ ավելի լավ է, քան երեկոյան ժամը 5-ին կշտանալ սպիտակ բուլկիներով ու երշիկով։ Այժմ ամենակարևորը։ Եկեք ես պատմեմ, թե ինչպես ճիշտ ուտել հացը 40-ից հետո, որպեսզի այն օգուտ բերի, ոչ թե վնաս։ Կանոն առաջին. չափաբաժին։ 40 տարեկանից հետո մեր նյութափոխանակությունը դանդաղում է։ Եթե 20 տարեկանում դուք կարող էիք ուտել կես բատոն եւ այրել այդ կալորիաները մի քանի ժամում, ապա հիմա այլևս ոչ։ Հացի օպտիմալ չափաբաժինը օրական 60-ից 100 գրամ է։ Դա 2-3 միջին կտոր է։ Կանոն երկրորդ. համադրում այլ մթերքների հետ։ Երբեք մի կերեք հացը առանձին, միշտ սպիտակուցի եւ ճարպի հետ։ Դա դանդաղեցնում է շաքարի ներծծումը։ Բուտերբրոդ պանրով եւ ավոկադոյով հիանալի է։ Հաց ապուրի հետ, որտեղ կա միս կամ լոբի, նույնպես լավ է։ Հաց մուրաբայով կամ մեղրով, ահա սա վատ է, կրկնակի հարված ենթաստամոքսային գեղձին։ Կանոն երրորդ. սառած հացն ավելի օգտակար է տաքից։ Երբ հացը սառչում է, նրանում ձևավորվում է կայուն օսլա, այն ավելի դանդաղ է ներծծվում։ Դրա համար երեկվա հացը դիաբետիկների համար ավելի լավ է, քան թարմը վառարանից։ Կանոն 4. մանրակրկիտ ծամել։ Հիշում եք, ես պատմում էի պացիենտի մասին, ով կուլ էր տալիս հացը կտորներով։ Որքան լավ եք դուք ծամում, այնքան դանդաղ է ներծծվում շաքարը, այնքան լավ է աշխատում մարսողությունը։ Յուրաքանչյուր կտորը նվազագույնը 20 ծամողական շարժում։ Կանոն 5. Կարդացեք բաղադրությունը։ Սա պետք է դառնա ձեր սովորությունը։ Լավ հացը դա ալյուր, ջուր, աղ, թթխմոր կամ խմոր։ Մնացած ամեն ինչն արդեն հավելումներ են։ Որքան կարճ է բաղադրությունը, այնքան լավ։ Իսկ հիմա ես կկատարեմ խոստումս։ Կպատմեմ մարդասպան հացի մասին, որի մասին խոսեցի սկզբում։ Դա այսպես կոչված ֆիթնես հացն է, կամ նիհարողների համար նախատեսված հաց։ Գիտեք այնպիսի թեթև, աթյային, առանց շաքարի, ցածր կալորիականության գրառումներով։ Որն է թակարը։ Որպեսզի այն դարձնեն աթյային, ընտեղ ավելացնում են օսլա, դեքստրին,
մոդիֆիկացված մանրաթելեր։ Որպեսզի լինի առանց շաքարի, լցնում են շաքարի փոխարինակներ։ Արդյունքում նման հացի գլիկեմիկ ինդեքսը կարող է ավելի բարձր լինել, քան սովորական սպիտակին, իսկ մարդը ուտում է այն կիլոգրամներով, մտածելով, որ հոգ է տանում առողջության մասին։ Ես ունեի պացիենտ Լուսինե, 54 տարեկան։ Գնել էր այդպիսի ֆիթնես հաց, ուտում էր օրական 5 կտոր, մեկ ամսում հավաքեց 4 կիլոգրամ, շաքարը արյան մեջ թռիչքաձև բարձրացավ։ Մենք նրան տեղափոխեցինք սովորական ամբողջահատիկ հացի, օրական 2 կտոր։ Քիշը գնաց ներքև, շաքարը կարգավորվեց։ Եկեք հիմա ես ձեզ տամ գործողությունների կոնկրետ պլան, ինչ գնել, ինչ բացառել, ինչպես անցնել ճիշտ հացի առանց օրգանիզմի համար ստրեսի։ Քայլ առաջին, վերանայում։ Գնացեք տուն, բացեք հացամանը, նայեք, թե ինչ կա անտեղ։ Եթե դա բարձր տեսակի ալյուրից սպիտակ բատոն է, որը չի չորանում շաբաթներով, կերեք այն մինչև վերջ և այլևս մի գնեք։ Քայլ երկրորդ։ Գտեք լավ փուռ։ Ամեն քաղաքում կա տեղ, որտեղ թխում են իսկական հաց, թթխմորով։ Այո, այն ավելի թանկ է, այո, այն արագ է չորանում։ Փոխարենը դա իսկական սնունդ է, այլ ոչ թե արդյունաբերական արտադրանք։ Քայլ երրորդ։ Փորձեք տարբեր տեսակներ։ Ամբողջահատիկ ցորենի, տարեկանի, աշորայի, հնդկաձավարի, հաճարի, վարսակի։ Ոչ բոլորը ձեզ կհամապատասխանեն, դա նորմալ է։ Յուրաքանչյուրն ունի իր օրգանիզմը, մարսողության իր առանձնահատկությունները։ Քայլ չորրորդ։ Պահեք սննդային օրագիր գոնե 2 շաբաթ։ Գրի առեք ինչ հաց եք կերել, ինչքան, ինչի հետ, ինչպես եք ձեզ զգացել։ Հետո 2 շաբաթ անց կտեսնեք հստակ պատկեր, թե ինչն է ձեզ համապատասխանում, իսկ ինչը ոչ։ Քայլ 5-րդ։ Սովորեք ինքներդ թխել։ Ես լուրջ եմ ասում։ Ամենաօգտակար հացը այն է, որը դուք թխել եք տանը լավ ալյուրից։ Դա ավելի հեշտ է, քան թվում է։ Կան բաղադրատոմսեր առանց հունցելու, որտեղ պետք է պարզապես խառնել բաղադրիչները և թողնել գիշերը։ Ալյուր, ջուր, աղ, մի քիչ խմորիչ և վերջ։ Եվ վերջինը, ինչի մասին ուզում եմ ասել, լսեք ձեր մարմնին։ Տեսնում եք, չկա ունիվերսալ խորհուրդ բոլորի համար։ Ոմանք ունեն ցելիակիա, նրանց ընդհանրապես չի կարելի գլյուտեն։ Ոմանք ունեն գրգռված աղու համախանթնիշ, նրանց չի համապատասխանում տարեկանի հացը։ Ոմանք ունեն նախադիաբետ, նրանք պետք է առավելագույնս նվազեցնեն ածխաջրերը, բայց մարդկանց մեծամասնության համար 40-ից հետո հացը թշնամի չէ։ Հացը էներգիայի, B խմբի վիտամինների, բջջանյութի աղբյուր է։ Ճիշտ հացը նվազեցնում է սրտանոթային հիվանդությունների ռիսկը, օգնում է վերահսկել քաշը, կերակրում է օգտակար բակտերիաներին աղիներում։ Խնդիրը հացի մեջ չէ, խնդիրն այն է, որ մենք մոռացել ենք տարբերել իսկական սնունդը արդյունաբերական արտադրանքից, որ մեզ շրջապատում է ագրեսիվ մարքեթինգը, որը վաճառում է առողջություն գեղեցիկ փաթեթավորումներով, որ մենք ընկնում ենք ծայրահեղությունների մեջ, կամ ուտում ենք ամեն ինչ անխտիր, կամ վախենում ենք յուրաքանչյուր փշուրից։ Գիտեք ինչ եմ ես ասում իմ պացիենտներին։ Սնունդը մաթեմատիկա չէ։ Այնպես չէ, որ կերար 1 ավելորդ բուլկի հավաքեցիր 1 կիլոգրամ։ Սա բարդ համակարգ է, որտեղ կարևոր է ամեն ինչ։ Ինչ եք դուք ուտում, ինչքան եք շարժվում, ինչպես եք քնում, ստրեսի ինչ մակարդակ ունեք։ Հացը կարող է լինել առողջ կյանքի մաս, եթե դա ճիշտ հաց է, ճիշտ քանակությամբ, ճիշտ մթերքների հետ։ Եթե դուք այն չեք վերածում պաշտամունքի, ոչ հրաժարման պաշտամունքի, ոչ էլ երկրպագության պաշտամունքի։ Այսպիսով եկեք արագ կրկնենք գլխավորը։ Վնասակար հացը բարձր տեսակի ալյուրից սպիտակ հացն է մի պարկ հավելումներով, որը շաբաթներով չի չորանում։ Դա կեղծ օգտակար ֆիթնես հացն է շաքարի փոխարինիչներով, դա պայթեցրած հատիկներից չորահացերն են, և ցանկացած հաց դառնում է ավելի օգտակար, եթե դուք այն ուտում եք սառած վիճակում, սպիտակուցի և ճարպի հետ, մանրակրկիտ ծամելով։ Գլխավոր սկզբունքը՝ կարդացեք բաղադրությունը, գնեք ստուգված արտադրողներից, լսեք ձեր մարմնին։ Իսկ հիմա ինձ համար շատ կարևոր է լսել ձեր փորձը։ Գրեք մեկնաբանություններում, ինչ հաց եք դուք ուտում հիմա։
Փորձել եք անցնել ամբողջ հատիկի։ Ինչը ստացվեց, իսկ ինչը ոչ։ Եկեք հավաքենք փորձի ընդհանուր գանձարան։ Դա կօգնի բոլորին, ովքեր դիտում են ալիքը։ Եթե այս տեսանյութը օգտակար էր, դրեք լայք։ Դա շատ է օգնում ալգորիթմին ցուցադրել ալիքը ավելի մեծ թվով մարդկանց։ Բաժանորդագրվեք, եթե ցանկանում եք ավելի շատ անկեղծ վերլուծություններ առողջության մասին, առանց առասմելների եւ սարսափ պատմությունների, եւ անպայման միացրեք զանգակը։ Հաջորդ շաբաթ կլինի տեսանյութ կաթնամթերքի մասին։ Այնտեղ կլինեն ել ավելի շատ անսպասելի բացահայտումներ։ Խնայեք ձեզ։ Հիշեք, առողջությունը սկսվում է նրանից, թե ինչ եք դուք դնում զամբյուղի մեջ խանութում, եւ հացը թշնամի չէ, դա գործիք է, որը պետք է պարզապես սովորել ճիշտ օգտագործել։ Մինչ հանդիպում։